Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, նիստը սկսվում է։ Հարգելի պատգամավորներ, շարունակում ենք ընդհատված նիստը, մենք ունեինք մեկ հարց պարոն Սուքիասյանի կողմից, պարոն Սուքիասյանը արդեն պարզաբանումը ստացել է և հանում է իր հարցը, ուստի անցնում ենք հաջորդ հարակից զեկուցողին, բայց մինչ հաջորդ հարակից զեկուցողին ներկայացնելը, տեղեկացնեմ, որ այսօր ապրիլի 13-ին բաց դռներ ծրագրի շրջանակներում ազգային ժողով են այցելել Վերին Պտղնի միջնակարգ դպրոցի աշակերտներ և ուսուցիչները, ողջունում ենք ձեզ։ Եվ այսպես հարակից զեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Բաբկեն Թունյան, համեցեք պարոն Թունյան։ Եղավ, շնորհակալություն։ Հաջորդ հարակից զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, պարոն Խաչատրյան, խնդրեմ համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս հարակից զեկուցման շրջանակում կխոսեմ առավելապես հարկաբյուջետային քաղաքականության, հարկային եկամուտների և ծախսերի մասին։ Հարցերի մի մասը բնականաբար պարոն վարչապետը նշեց իր հիմնական խոսքում, նաև հարցու պատասխանի ձևաչափով եղան պարզաբանումներ և այնուամենայնիվ դրանց կարևորությունը հաշվի առնելով ես ավելորդ չեմ համարում եւս մեկ անգամ դրան կնգծել։ 2020 թվականին 44-օրյա պատերազմի և կորոնավիրուսի համավարակի տնտեսական և սոցիալական հետևանքների չեզոքացման, տնտեսական ակտիվությունը վերականգնելու և զարգացման հիմքերը կայունացնելու անհրաժեշտությունը բարդ մարտահրավերներ էին ստեղծել կառավարության 2021 թվականի մակրոտնտեսական, այդ թվում հարկաբյուջետային քաղաքականության համար։ Մակրոտնտեսական կայունության վերականգնումը, պետական եկամուտների ավելացումը, ծրագրված ծախսերի կատարումը և պարտքի կառավարման հուսալիությունն այն անհրաժեշտ նախադրյալներն էին, որոնք մեր տնտեսության մասնավոր հատվածին և միջազգային ֆինանսական և ներդրումային կառույցներին պետք է վստահեցնեին Հայաստանում տնտեսական զարգացման հիմքերի կայունացման հարցում։ Այժմ կարող ենք փաստել, որ կառավարության 2021 թվականի տնտեսական և ֆինանսական քաղաքականությունները տվել են ծրագրված արդյունքները և ապահովել են նշված խնդիրների լուծումը։ Տարեկան տնտեսական աճը, որը սկզբնապես ծրագրված էր 3.2%-ի չափով, կազմել է 5.7%։ Դրան զգալի չափով նպաստել է ապրանքների և ծառայությունների արտահանումը, որոնք արժեքային արտահայտությամբ կազմել են համախառն ներքին արդյունքի 35%-ը, 2020 թվականի 29.8%-ից ավելի քան 5%-ային կետով, ինչը վկայում է այն մասին, որ նախորդ տարվա կամ նախորդող տարվա կտրուկ անկումից հետո նվազումը կազմել էր համախառն ներքին արդյունքի 12.4%, 2021-ին արտահանման վերականգնումը մեկնարկել է։ Այժմ հարկային եկամուտների մասին։ Պետական բյուջեի հարկային եկամուտները սկզբնապես հաստատված ցուցանիշը գերազանցել են 147 միլիարդ դրամով և կազմել են 1,586,9 միլիարդ դրամ։ Դրանք համախառն ներքին արդյունքի 22.7%-ն են։ Այս փաստը կարևոր է նրանով, որ այն հանդիսանում է պետական բյուջե վճարված հարկերի պատմական ամենաբարձր ցուցանիշը։ Նախորդ տարվա 22.4%-ի նկատմամբ հարկեր համախառն ներքին արդյունք ցուցանիշն աճել է 0.3%-ային կետով, ինչի շնորհիվ կարևոր քայլ է կատարվել նաև կառավարության հնգամյա ծրագրային ցուցանիշի համախառն ներքին արդյունքի նկատմամբ 25% չափով հարկային եկամուտների թիրախի ուղղությամբ։ Այստեղ կարևոր է նշել մեկ հանգամանք ևս. 2021-ին եկամտային հարկի գծով քաղաքացիներին վերադարձված այն գումարները, որոնք չեն հաշվարվել որպես եկամուտ, հանվել են եկամտային հարկի մուտքերից, կազմել են 32 միլիարդ դրամ, դրանք հիպոտեկի տոկոսների, վերաներդրված շահաբաժինների, ուսման վարձերի փոխհատուցումների գծով կատարված վերադարձի գումարներն էին, ինչը նախորդ տարվա նկատմամբ ավելի է եղել 14 միլիարդ դրամով։
Եթե միայն գնահատելու լինենք վերադարձված եկամտային հարկի 2020 թվականի նկատմամբ գերազանցող մասը, ապա այն կարող էր նշանակել համախառնակի ներառումքի ևս 0.2%-ային կետով հարկերի ավելացում, և մենք 22.7%-ի փոխարեն 2021-ը ամփոփած կլինեին 22.9% հարկային եկամուտներ համախառնակի ներառումք ցուցանիշով։ Չնայած 2020 թվականից սկսած նախորդ տարիների նկատմամբ եկամտային հարկի դրույքաչափերի աստիճանական նվազեցմանը, իսկ պարզաբանված է եղել, որ արդյունավետ դրույքաչափը 2019 թվականին կազմում էր 25.5% և այն 2020 թվականից արդեն նվազեցվել էր մինչև 23% համահարթ դրույքաչափով, և այնուհետև նվազեցվել էր մինչև 21% 2021-ին, և եկամտային հարկի դրույքաչափերի համահարթ 2021 թվականի եկամտային հարկի հավաքագրումները շուրջ 29 միլիարդ դրամով կամ 7%-ով գերազանցել են 2020 թվականի, շուրջ 36 միլիարդ դրամով կամ 9%-ով 2019 թվականի և շուրջ 97 միլիարդ դրամով կամ 27%-ով 2018 թվականի հավաքագրումները և կազմել են 2021-ին 458 միլիարդ դրամ։ Հատկանշական է նաև, որ 2021-ին ներդրվեց ավելացված արժեքի հարկի դեբետային գումարներն ամսական պարբերականությամբ հարկ վճարողներին վերադարձնելու կարգավորումը։ Այն գումարները, որոնք 2021 թվականի հոկտեմբեր և նոյեմբեր ամիսներին վերաբերող դեբետային գումարներն էին և նախորդ տարվա կամ նախորդող տարվա կարգավորումների դեպքում հարկ վճարողների դիմումների հիմքով պետք է բյուջեից վերադարձվեին 2022 թվականի հունվարի վերջին, վերադարձվեցին մինչև 2021 թվականի ավարտը։ Նաև դրա արդյունքում է, որ 2021 թվականին հարկ վճարողներին վերադարձված դեբետային մնացորդների գումարը կազմել է 146 միլիարդ դրամ, 2020 թվականի ցուցանիշը գերազանցելով 26 միլիարդ դրամով։ Որպեսի վերջին 2 ամսվա այդ ավել վերադարձված գումարների էֆեկտն էլ հաշվի առնելու լինենք, եթե այս գումարի ավել վերադարձված գումարի կեսը լիներ այդ պատճառով, իսկ մեր գնահատականներով դա մոտավորապես կեսը կարող է լինել, ապա սա ևս համախառնակի արդյունքի նկատմամբ 0.2%-ային կետով ավել վճարված հարկեր կնշանակեին, եթե մենք այդ վերադարձը կատարած չլինեինք 2021-ին, այլ թողնեինք 2022-ին վերադարձնելու համար։ 2021 թվականի հարկային եկամուտների վրա դրական ազդեցություն է ունեցել նաև մետաղական խտանյութերի պետական տուրքի սահմանումը։ Թերևս անհրաժեշտ է պարզաբանել, որ այդ փոփոխությունն ուներ առնվազն 2 պատճառ։ Առաջին, հաշվի առնելով, որ մինչ այդ սահմանված ռոյալտիների համակարգն ուներ ռեգրեսիվ բնույթ, այսինքն մետաղների միջազգային գների բարձրացման դեպքում կազմակերպությունների ընդհանուր շահույթից պետությանը բաժին էր հանվում 10%-ային արտահայտությամբ ավելի քիչ, քան մնում էր կազմակերպությանը, այս փոփոխությունը պետք է փոխեր այդ պատկերը։ Երկրորդ, գործելով մոտ 1 եռամսյակ, պետական բյուջեն այդ մասով ստացավ 24.6 միլիարդ դրամ լրացուցիչ հարկային եկամուտներ, որոնք ծախսվել են սոցիալական և տնտեսական կարևոր խնդիրների լուծման համար։ Իհարկե, կարճ ժամանակում տրված կարգավորումները բարելավման կարիք ունեն, և առաջիկայում հարցին կանդրադառնանք ևս մեկ անգամ, սահմանելով այնպիսի կարգավորումներ, որոնք երկարաժամկետ առումով կլինեն շուկայական պայմաններին ավելի համարժեք։ Այդ ուղղությամբ ներկայումս տարվում են քննարկումներ և առաջիկայում դրանց արդյունքները կներկայացվեն ազգային ժողովի հաստատմանը։ Հարկային քաղաքականության հաջորդ հատկանշական փաստը, որ վերաբերում է 2021-ին, բարեփոխված գույքային հարկերի կիրառության մեկնարկներ։ Նոր կարգավորումներով անցում կկատարենք դեպի շուկայական մոտարկված արժեքների հիմքով գույքահարկերի վճարում, չնայած նրան, որ գույքային հարկերից ակնկալվող զգալի եկամտային ավելացումները լինելու են ոչ թե պետական բյուջեի, այլ համայնքային բյուջեների եկամուտներ, այս փոփոխությունն ունի հարկային քաղաքականության կարևոր նշանակություն։ Եկամտային հարկերի համահարթ դրույքաչափերի կիրառությանը լրացնելով, այն ընդհանուր պրոգրեսիվություն և վերաբաշխողական ավելի ընդգծված նշանակություն է հաղորդում հարկման ընդհանուր համակարգին։ Դրա արդյունքում ավելի շատ հարկեր է վճարելու մեր հասարակության այն մասը, որն ունի ավելի մեծ չափով գույքային կարողություններ։ Ծախսերի մասին 2021 թվականին պետական բյուջեի ծախսերը կազմել են 2 տրիլիոն 4 միլիարդ դրամ,
որից ընդհանրացիկ ծախսերի մասը 1,786.5 միլիարդ, իսկ կապիտալ ծախսերը 217.8 միլիարդ դրամ։ Ընդհանրացիկ ծախսերի գծով ծախսային պարտավորությունները կատարվել են բյուջեով նախատեսված ամբողջ ծավալով, իսկ կապիտալ ծախսերի կատարողականը գրանցել է վերջին տարիներին ամենաբարձր ցուցանիշը՝ պլանայինի նկատմամբ կազմելով 100, իսկ ճշտված պլանի նկատմամբ 92.3%. 2021 թվականի կապիտալ ծախսերի մեծությունը շուրջ 24.7 միլիարդ դրամով գերազանցել է 2019 թվականի և շուրջ 65.8 միլիարդ դրամով 2018 թվականի նույն ցուցանիշը։ Կապիտալ ծախսերի ճշտված պլանի նկատմամբ 2021 թվականի 92.3% կատարողականը վերջին 4 տարիների ամենաբարձր ցուցանիշն է և այն մոտ 7.5%-ով գերազանցում է նախորդող 2020 թվականի արձանագրված արդյունքը։ Ընդ որում 2022 թվականի համար կառավարությունը նախատեսել է շուրջ 350 միլիարդ դրամ կապիտալ ծախսեր, ինչը 60%-ով կգերազանցի նախորդ տարվա ցուցանիշը։ Պետական պարտքի մասին։ Պատերազմի և կորոնավիրուսի համավարակի բացասական ազդեցությունը մակրոտնտեսական ցուցանիշների տեսանկյունից ամենից մեծ չափով ազդել է 2020 թվականի պետական պարտքի ցուցանիշների վրա։ 2019 թվականի նկատմամբ կառավարության պարտքը 2020-ին ավելացավ համախառ ներքին արդյունքի 13.4%-ային կետով, հասնելով 63.5%-ին համախառ ներքին արդյունքի։ Բնական է, որ 2021-ի հարկաբյուջետային քաղաքականության առանցքային հարցերից մեկը պետք է լիներ պարտքի կառավարման ծրագրի սահմանումը, ինչը կառավարության կողմից ազգային ժողով ներկայացվեց 2022-2024 թվականի միջնաժամկետ ծախսային ծրագրին ուղեկցող պարտքի նվազեցման 2022-2026 թվականների ծրագրով։ Նպատակ ունենալով 2026-ին հասնել համախառ ներքին արդյունքի 55%-ը չգերազանցող մակարդակի, այն ելնում էր այն սկզբնական գնահատականից, որ կառավարության պարտքը 2021 թվականին պետք է կազմեր համախառ ներքին արդյունքի 62.3%-ը։ Տարվա փաստացի արդյունքներով կառավարության պարտքը կազմել է 4,209.8 միլիարդ դրամ կամ համախառ ներքին արդյունքի 60.3%-ը, որը շուրջ 2%-ային կետով ավելի ցածր է, քան այն նախնական գնահատականը, որ ունեցել ենք տարեսկզբին։ Կարող ենք փաստել, որ մի կողմից ծրագրվածից բարձր տնտեսական աճի և մյուս կողմից հետևողական հարկաբյուջետային քաղաքականության արդյունքում 2021 թվականի փաստացի ցուցանիշը արձանագրել է պարտքի կառավարելության բարելավման կարևոր առաջընթաց։ Ընդ որում, տալվա ընթացքում տեղի ունեցել նաև պարտքի կառուցվածքի էական բարելավում, ավելացնելով կառավարության ընդհանուր պարտքի կազմում դրամային պարտքի տեսակարգշիռը։ Հայկական դրամով ներգրաված պարտքը 2021 թվականի ավարտին հասել է համախառ ներքին արդյունքի 28.8%-ին, 2020 թվականի 24.4%-ի փոխարեն։ Ներողություն եմ խնդրում, այստեղ խոսքը պարտքի կառուցվածքում դրամային պարտքի ցուցանիշի մասին է։ Այո։ Կառուցվածքի այսպիսի փոփոխությունը համահունչ է պարտքի միջնաժամկետ կառավարման ուղենիշներին, որոնք պահանջում են, որ արտարժույթի փոխարժեքային փոփոխությունների հետ կապված ռիսկերը կրճատելու նպատակով ընդհանուր պարտքի կազմում ներքին պարտքի կշիռը լինի ոչ պակաս, քան 25%-ն է։ կառավարության պարտքի կառուցվածքում դրամային պարտքի ավելացումը հանգեցրել է կառավարության պարտքի կշռված տոկոսադրույքի որոշակի բարձրացման, որը 2021 թվականին կազմել է 4.7%, նախորդ տարվա 4.3%-ի դիմաց։ Սակայն անհրաժեշտ է հաշվի առնել, որ կառավարության պարտքի կառուցվածքում ներքին պարտքի և տոկոսավճարների ավելացման արդյունքում վերջինիս ավելի մեծ մասն է դառնում Հայաստանի ռեզիդենտների եկամուտներ։ Մասնավորապես 2021 թվականի ընթացքում վճարված 180.8 միլիարդ դրամ տոկոսավճարներից 108.3 միլիարդ դրամը կամ ընդհանուր տոկոսային վճարների 60%-ը կազմել են ներքին տոկոսավճարները, իսկ արտաքին պարտքի դիմաց տոկոսավճարները կազմել են 72.5 միլիարդ դրամ կամ 40%-ը։ Ամփոփելով կարող ենք արձանագրել, որ 2021 թվականին հարկաբյուջետային քաղաքականությունը, այդ թվում հարկային եկամուտների ավելացումը, ծախսերի հաշվեկշռվածությունը,
Պետական բյուջեի դեֆիցիտի կրճատումը, որը նախորդ տարվա 4.4%-ից 1%-ային կետով նվազել էր 2021 թվականի ընթացքում, էական դրական ազդեցություն են ունեցել մակրոտնտեսական կայունության վերականգնման և Հայաստանի տնտեսական զարգացման հեռանկարների առնչությամբ դրական սպասումների ձևավորման հարցում։ Որպես դրա վկայություն ցանկանում եմ նշել ձեկույցում առանձնացված երկու փաստի մասին։ 2021-ի սկզբին կառավարությունն ավարտին է հասցրել եվրոպարտատոմսերի աննախադեպ բարձր ծավալով 750 միլիոն ամերիկյան դոլարի չափով թողարկում, և դա տեղի ունեցել սուվերեն բոլոր թողարկումների համեմատությամբ ամենացածր եկամտաբերությամբ տոկոսով, տեղաբաշխման եկամտաբերությունը կազմել է 3.875%, իսկ արժեկտոնի եկամտաբերությունը 3.6, 2019-ի համապատասխանաբար 4.2, 3.95, իսկ 2015-ի 7.5, 7.15 ցուցանիշների դիմաց։ Երկրորդ փաստը, որ զեկույցում նշված է և հաստատում է որպես վկայություն նշված կայունացման, այն է, որ միջազգային հեղինակավոր 3 գործակալություններ, Fitch, Moody's-ը և Standard & Poor's կազմակերպությունները հաջորդաբար տարվա ընթացքում Հայաստանին տվել են դրական գնահատականներ կայուն հեռանկարով վարկանիշներ Fitch-ը և Moody's-ը, իսկ վարկունակության մակարդակը գնահատվել է վստահելի, կարևորելով ռիսկերը կառավարելու հարցում կառավարության ձևավորած կարողությունները, իսկ Standard & Poor's-ի գնահատականի մեջ առանձնացվել էր կառավարության խելամիտ և հուսալի մակրոտնտեսական քաղաքականություն վարելու հանգամանքը։ Վերջում կցանկանայի նշել, որ բոլոր թվարկված կետերը շարունակում են նաև լինել այն գործիքակազմը, որով մենք պետք է չափենք այս և առաջիկա տարիների ընթացքում մակրոտնտեսական քաղաքականության արդյունավետությունը և պարբերաբար նաև գնահատականներ տանք կամ արձանագրենք թե ձեռբերումները և թե վերհանենք այն դժվարությունները, որոնք ժամանակ առ ժամանակ կարող են արձանագրվել և դրանց առնչությամբ ներկայացնել մեր անելիքները։ Շնորհակալ եմ, գուցե հարցեր, որոնք որ ներառված չեն այս ձեկուցման շրջանակում, կարող եմ պարզաբանել արդեն հարց ու պատասխանի ձևաչափով։ Շնորհակալ եմ ևս մեկ անգամ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, հարցերի համար կարող եք գրանցվել, գրանցում։ Ունենք գրանցված երկու պատգամավոր, Հովիկ Աղազարյան, համեցեք պարոն Աղազարյան։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, դուք անդրադարձաք նաև գրքահարկի թեմային, նոր համակարգի ներդրմանը։ Այստեղ ես մի խնդիր եմ տեսել, և շատ գործընկերներ նույնպես տեսել են, լուծումների առումով ենք դժվարանում։ Հետևյալ իրավիճակը, նախ գրքահարկը ինքը որպես գործիք շատ խնդիրներ է լուծում, և նաև ևս մեկ խնդիր է լուծում, որ ներդրում կատարելիս մի անգամ մի պահ ևս մտածել, որքանով է էֆեկտիվ այդ ներդրումը, միգուցե այդ գումարները այդտեղ ներդրվի։ Հետևյալ իրավիճակը մենք ունենք, կա մի գույք, որը արժի պայմանական ասենք 1 միլիոն դոլարին համարժեք դրամ, մի սեփականատեր, կա մի սեփականատեր, որը ունի 10 գույք, յուրաքանչյուրը 100 000 դոլարին համարժեք դրամ, և հավաքաբար նորից 1 միլիոն դրամ։ Այն որ մեկ գույքովա մի քանի անգամ ավել գույքահարկը վճարում, քան այն մյուս սեփականատերը, որ ունի 10 հատ գույք, հավաքաբար միասնաբար ասենք 1 միլիոն դրամ կազմելու, նորից կազմում այդքան։ Այստեղ դուք խնդիր տեսնում եք, թե խնդիր չեք տեսնում, թե խնդիր տեսնում եք լուծումները նա դժվար գտնել։ Շնորհակալություն, պարոն Աղազարյան, շատ կարևոր հարց եք մատնանշում։ Ճիշտ եք միանգամայն, որ քաղաքացիների համար գույքային հարկը լինելով որպես կարողությունների հարկման եղանակ, պրոգրեսիվություն կիրառում է ըստ գույքի յուրաքանչյուր միավորի։ Եվ սա բարելավման հնարավորություն ունի այս քաղաքականությունը, այն տեսանկյունից, որ եթե մենք կոնսոլիդացիա չենք ապահովում
ըստ հարկվճարողի մի քանի պատճառներ են եղել։ Եթե կարելի է, ես ժամանակը օգտագործելով դրա նախապատմության անդրադառնամ։ Գիտեք, որ գույքի հարկը վճարվում է համայնքի բյուջե։ Այսինքն, եթե մենք ունենք 10 միավոր գույք, որոնք գտնվում են 10 տարբեր համայնքներում, ապա եթե ենթադրենք, որ բոլորն էլ 0.2% հարկման սանդղակին էին համապատասխանում էֆեկտիվ, համայնքներից յուրաքանչյուրը կստանա իր համայնքի տարածքում գտնվող արժեքի 0.2% չափով գույքային հարկ։ Եթե կոնսոլիդացնեինք բոլորը և ընկնեին 0.4% շեմի ներքո, էֆեկտիվ էլի, հարց պետք է առաջանա, թե դեպքում համայնքներից որին պիտի բաժին հասնի այն բարձրացող դրույքաչափի հաշվին առաջացող լրացուցիչ գույքահարկի պարտավորությունը։ Բայց ես սա նշում եմ որպես մեկ պատճառ, թե ինչի է գույքային հարկումը կառուցված յուրաքանչյուր համայնքում գտնվող գույքային յուրաքանչյուր միավորի նկատմամբ։ Թվայնացումը մի կողմից, որ թույլ է տալիս արդեն ըստ հարկվճարողի կոնսոլիդացնել բոլոր գույքային միավորները, և դա կատարել շատ արագ, եկեք համաձայնվենք, որ 15 կամ 25 տարի առաջ դրա մասին մտածել, որ թվային հարթակների միջոցով կարող ենք այդ կոնսոլիդացված պատկերը արագ ստանալ, շատ ավելի դժվար կլիներ, քան այսօր է կամ կարող է լինել վաղը։ Հետևաբար պատճառներ կան, թե ինչու է այդ համակարգը այդպես կառուցված եղել, բայց այսօր կան նույնքան պատճառներ, թե ինչի կարող ենք մտածել այն ուղղության բարեփոխման, որը դուք եք նշում, և ես կարծում եմ, որ մենք պետք է առաջիկայում այդ հարցի պատասխանը փորձենք գտնել։ Այդ թվում, ինչպես ես նշեցի, տալով նաև այն հարցի պատասխանը, թե այդ կոնսոլիդացման արդյունքում լրացիչ ձևավորվող հարկը ինչպես պետք է բաժանվի այն համայնքների միջև, որտեղ հավանական է գտնվում են ձեր նշած 10 գույքային միավորները։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Ես կադաստրի մեր գործընկերների այդ ուղղությամբ աշխատել եմ և որոշակի առաջարկություն ունեմ, նույնիսկ բանաձևել եմ իմ կարծիքով գտել ձեր ասած, որովհետև հիմնականում բոլորը մատնանշում էին ձեր հիմա առաջ ասած խնդիրը, այդ դժվարությունը, ինձ թվում է, թե բանաձևը գտել եմ, ձեզ էլ կուղարկեմ, պարոն Խաչատրյանը, տեսնենք, եթե հարմար գտնենք, հետո քննարկում կանենք։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Ավազարյան։ Սերգեյ Բագրատյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ մեր Հայաստանի Հանրապետության պետական պարտքի մեջ ներքին պարտքը պետք է առնվազն 25% կազմի։ Ինձ համար դա ճիշտ ասած քիչ վիճելի է, ես գտնում եմ, որ ինչու ոչ 50%, և խնդրում եմ հիմնավորել ինչու 25%, ոչ թե 50%, և արդյոք այն ռեսուրսները, որ մենք ունենք ներքին շուկայում մեր քաղաքացիների ավանդների տեսքով, մասնավորապես մենք տեղյակ ենք, որ մասնավոր բանկերում տեղաբաշված են որպես ավանդներ շուրջ 8 միլիարդ դոլարի չափ կապիտալ, որը ինչու պետք է չներգրավի պետական պարտատոմսերում, ներքին պարտքի տարբեր կոնֆիգուրացիաներում, դրանով իսկ գեներացվելով լրացուցիչ միջոցներ Հայաստանի Հանրապետությունում, ոչ թե Հայաստանի Հանրապետությունից դուրս, որովհետև արտաքին պարտքի դեպքում մենք տոկոսադրույքը վճարում ենք և դուրս է գալիս Հանրապետությունից, ներքին պարտքի դեպքում մեր քաղաքացիները ստանալով այդ տոկոսագումարները գեներացնում են նոր արտադրություններ, նոր հնարավորություններ և նոր հարկեր։ Ինչպիսին է ձեր տեսակետը այս հարցի վերաբերյալ? Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, հարցի համար։ Ինչ որ ես նշեցի, 25%-ից ոչ պակաս, դա ուղենիշ է ընթացիկ քաղաքականության։ Քաղաքականությունը փոփոխվում է, բնականաբար, և չի բացառվում, որ կառավարության, բնականաբար, երբ որ այն պահին, երբ մշակվում էր այդ ռազմավարությունը 3 տարվա կտրվածքով և սահմանվում էր 3 տարիների համար ուղենիշ, փաստացի ցուցանիշը կազմում էր 20%-ի չափ կամ 20%-ի միջակայքում մոտավորապես, և 3 տարիների համար թիրախ է սահմանվել ոչ պակաս, քան 25%-ը։ Մենք գտնվում ենք 29-ին մոտ, կատարում ենք այդ ծրագրային նպատակի կամ նպատակադրման իրագործումը։ Հաջորդ միջնաժամկետ պարտքի կառավարման ծրագիրը կհուշի, թե մենք ինչպիսի փոփոխություն է խելամիտ այդտեղ կատարենք, բնականաբար բոլոր կառավարություններն են ցանկանում, որ իրենց արժույթով պարտքի տեսակարգշիռը ավելանա, բայց մենք ունենք ևս մեկ հանգամանք, մենք այնպիսի ժամանակահատվածում ենք գտնվում, երբ մեր արտոնյալ վարկավորման հնարավորությունները արտարժութային ֆինանսավորման առկա են,
Եվ մենք կարող ենք օգտվել այդ արտոնությունից Պարտքի բեռը ընդհանուր առմամբ նվազեցնելու ուղղությամբ։ Այս երկու գործոններն է, որոնք պետք է ծառ ու թեթև անենք եւ որոշենք ի վերջո, արդյոք մենք, ինչպես ասացի, 2021-ի փաստացի 4.7%-ի փոխարեն ցանկանում ենք վճարել ընդհանուր Պարտքի նկատմամբ 5%-ավճարներ, հասկանալով, որ այդ ավել ծախսը գնալու է մեր բնակչությանը եւ մեր ռեզիդենտներին, թե նախընտրելի ենք համարում, որ այդ 4.7%-ը դառնա 4.5%, գուցե կշիռը փոխելով այնպես, որ արտոնյալ, բայց արտարժութային բարքերը ունենան իրենց համապատասխան ազդեցությունը ընդհանուր ծախսային չափի վրա։ Սրանք քաղաքականությունների ընտրանքներ են, որ պետք է կատարենք, եւ ի վերջո այսօր կարևորը նաեւ, որ մենք քաղաքականությունը վարում ենք նախապես որոշված միջնաժամկետ ռազմավարությանը համապատասխան, հաստատում ենք այդ համապատասխանությունը, այսինքն որ շեղումներ չենք արձանագրել, եւ երբ հետագա քննարկումները կունենանք մեր գալիք քաղաքականությունների շուրջ, կարող ենք նաեւ բոլոր տարբերակների միջև մեր առաջարկած ընտրությունը հիմնավորել եւ ըստ դրա կայացնել դաշնական որոշումներ։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, համամիտ եմ ձեզ հետ, որ պետք է սրանք հավասարակշռենք եւ գտնենք լավագույն հնարավորությունը։ Այո, ճիշտ եք, որ եթե հնարավորություն կա արտոնյալ վարկեր ներգրավելու արտաքին պարտքի հաշվին, պետք է դա անել։ Ամբողջովին համամիտ եմ ձեզ, ուղղակի լավ կլինի աշխուժացնենք նաև ներքին շուկան, մանան որ արժե թղթերի շուկան դեռ կայացած չի ընթացքի մեջ, բայց մենք ակնկալում ենք, որ հետագայում կակտիվանա։ Այստեղ կարևորում եմ նաև, որ մենք կարողանանք նաև իրազեկել պետական պարտատոմսերի թողարկումը հասանելի դարձնենք քաղաքացիներին, որովհետև վերջի հանդիպումների ժամանակ քաղաքացիների շատերը այդ հարցը բազմաթիվ անգամ տապտվել են, թե ինչպես կարող են գնել պետական պարտատոմսեր։ Այսինքն հերոստատեսության դրա մասին ասվում է, բայց պարզ քաղաքացուն հասանելի չի, եւ պետք է մենք կարողանանք այլ հնարավորություններով եւս մոտեցնենք քաղաքացուն, որպեսզի իրենք կարողանան եւ իրենց գումարը ճիշտ ներդնել եւ կարողանան առանց հարկման ստանալ եկամուտներ լրացուցիչ։ Այս իմաստով դուք ունեք նոր գործիքակազմ, որ կարող ենք ավելի հասանելի դարձնել քաղաքացիներին։ Շնորհակալություն։ Ես համաձայն չեմ ձեզ հետ, որ մեր պարտատոմսերի շուկան կայացած չի։ Մեր ներքին պարտատոմսերի շուկան առհասարակ մեզ պես ճանապարհ անցած արժեթղթերի պարտատոմսերի այս դեպքում շատ մեծ տարբերություն չկա, ամենակայացածն է, կարելի ասել, այն երկրների համեմատությամբ, որոնք անցել են այնպիսի կարճ ճանապարհ, ինչպիսին Հայաստանի Հանրապետությունն է անցել այդ ուղությամբ։ Երկրորդ ցուցանիշը կարող եմ նշել, որ մեր ներքին պարտքը մեր բանկային ակտիվների մոտ 10-12%-ի սահմաններում է գտնվում, ինչը նույնպես խելամիտ ցուցանիշ է։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ այնպիսի ակտիվություն, որ մեր ներքին խնայողությունների ավելի մեծ չափը հավաքենք դեպի պետական պարտատոմսեր, որովհետև դա մրցակցություն է նշանակում մասնավոր հատվածին վարկավորելու հնարավորության նկատմամբ, եւ մենք այդպիսի բացասական ազդեցության երևույթներ թույլ չենք տալու եւ չենք կարող տալ։ Դրա համար նորից եմ ուզում շեշտել, որ այս ամենը կոչվում է մեկ քաղաքականության տարբեր բաղադրիչների մասին քննարկում, որոնք բոլոր առումներով համադրվում են եւ այդ հիմքով է ներկայացվում մեր նաեւ առաջկա անելիքները։ Բայց նորից ուզում եմ ասել, որ ես կարծում եմ, որ մենք ճիշտ ընթացքի մեջ ենք եւ հարցերը, որ դուք նշում եք, կան, բայց իրենք հնդրահարույց չեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Քաղաքս բաղացնել ձեր տեղը, հարգելի գործընկերներ, հաջորդիվ հանդես կգա հարակից ձեկուցով առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, Տիկին Ավանեսյան, խնդրեմ համեցեք։ Ազգային ժողովի հարգարժան նախագահություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, 2021 թվականին, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում շարունակվել է COVID-19 համավարակի մարտահրավերը։ Կառավարությունը այս մարտահրավերին դիմակայելու և դրա ազդեցությունը հնարավորինս մեղմելու համար վարել է հավասարակշռված քաղաքականություն, մի կողմից զսպելով վարակի տարածումը, կանխարգելելով հիվանդությունը պատվաստումներով, և ապահովելով մեր քաղաքացիների համար բարձրորակ բժշկական օգնություն
Եվ մյուս կողմից չգնալով տնտեսական գործնության սահմանափակումների զերծ է մնացել լոկդաուններից։ Հետայացք գցելով այսօր կարող ենք ասել, որ ընտրված այս ճանապարհը ճիշտ էր։ Կորոնավիրուսային հիվանդության հայտնաբերման նպատակով 2021 թվականի ընթացքում իրականացվել է 1,978,000 թեստավորում, որից գրանցվել է 185,242 դրական դեպք։ Եվրոպական հանձնաժողովի և մեր գործընկեր այլ երկրների հետ համատեղ աշխատանքի շնորհիվ հաջողվել է ստեղծել թեստավորման և պատվաստումների արդյունքները գրանցող միասնական տեղեկատվական համակարգեր և Հայաստանը միացել է EU Digital COVID Certificate համակարգին և Putyushestvuyubiz COVID-ը պլատֆորմին։ 21 թվականի ապրիլից մեկնարկել են COVID-19 համավարակի դեմ պատվաստումների գործընթացը և սեպտեմբեր-նոյեմբեր ամիսներին հաջողվել է պատվաստումների կտրուկ ավելացման շնորհիվ 2021 թվականի աշնան և 22 թվականի ձմռան ալիքներին հնարավորինս լավ դիմակայելու։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ունենք պատվաստումների հետևյալ ցուցանիշները։ Պատվաստված են մեծահասակ բնակչության 49.5%-ը առաջին դեղաչափով և 43.7%-ը ամբողջական պատվաստումով։ Մայիսի 5-ից COVID-19-ի դեմ պատվաստումային գործընթացը սկսվել է իրականացվել հանրային վայրերում, շարժական պատվաստումային կետերի միջոցում։ Այնուհետև իրականացվել է նաև արտագնա շարժական պատվաստումներ համայնքներում, ինչպես նաև տնային պատվաստումներ սահմանափակ շարժունակությամբ անձանց կեցության վայրերում։ Ներդրվել և գործարկվել է պատվաստանյութերի և պատվաստումների օժանդակ պարագաների պահուստների էլեկտրոնային կառավարման համակարգ, որպիսի արդյունավետ կառավարվեն պատվաստումների շարժը ամբողջ հանրապետությունում։ Պահպանված սառցային շղթայի բարելավման նպատակով գնահատվել է սառնարանային տնտեսության առաջնահերթ կարիքները և ձեռք են բերվել անհրաժեշտ ողջ սարքավորումները, այդ թվում նաև խորը սառեցման համար։ Շատ կարևոր է, որ կորոնավիրուսային հիվանդության պայմաններում պահպանվել է նաև իմունական խարգելման գործընթացի կայունությունը և ավելին 2021 թվականին 20 թվականի համեմատությամբ դիտվել է ցուցանիշների որոշակի բարելավում։ Հանրապետությունում 1 տարեկան երեխաների իմունական խարգելման ազգային ծրագրով նախատեսված պատվաստումներում ունենք 20 թվականի համեմատ 1.9%-ով աճ, 2 տարեկանների ամբողջական ընդգրկվածությունը աճել է 1.3%-ով, կազմելով 94%։ Ներդրվել են մոլեկուլային գենետիկ հետազոտություններ իրականացնելու համար սեկվենավորման անհրաժեշտ սարքավորումները։ Եվ դրա շնորհիվ մենք ժամանակին կարողացել ենք հայտնաբերել Հայաստանում շրջանառվող բոլոր տեսակի շտամմերը, այդ թվում դելտան և օմիկրոնը։ Պետք է նշենք, որ 2021 թվականի ընթացքում կառավարության կարևորագույն հանձնառություններ նաև ապահովել պատերազմի ընթացքում վիրավորում ստացած զինվորների ամբողջական բժշկական օգնության տրամադրումը, այդ թվում նաև արտասահմանյան բժշկական կենտրոններում։ Դիմակայելով այս երկու հավելյալ մարտահրավերներին, կառավարությունը անշեղորեն կատարել է առողջության պահպանման և բարելավման ուղղությամբ իր հանձնառությունները, ավելացնելով ոլորտին ուղղվող բյուջետային միջոցները և շարունակելով համակարգային բարեփոխումներ։ Այսպես, առողջության առաջնային պահպանման օղակի բարեփոխումների շրջանակներում իրականացվել է ամբողջական գնահատում համակարգի, թե ենթակառուցվածքների, սարքավորումների, մարդկային ռեսուրսների, ծառայությունների ծավալի, որակի և ֆինանսավորման մեխանիզմների մասով և ձևավորվել է ընդհանրական մոդել պոլիկլինիկաների և ամբուլատորիաների համար, այդ դրա շրջանակներում իրականացվել են վերանորոգման, վերազինման աշխատանքներ։ Մի շարք մարզային պոլիկլինիկաներ առաջին անգամ հագեցվել են նորագույն ռենտգեն սարքավորումներով և այլ մի շարք կարևոր պարագաներով։ Պետք է ասել, որ պետության կողմից երաշխավորված անվճար վարտոնյալ պայմաններով բժշկական օգնության ու սպասարկման շրջանակներում անշեղորեն շարունակվել են թե ուռուցքաբանության հիվանդությունների վիրահատական, ոչ վիրահատական,
Սրտի անհետաձգելի վիրահատական ծառայությունների տրամադրումը արտագնա անհետաձգելի բժշկական օգնության արագ արձագանքման ծառայության կողմից պացիենտներին ուղղաթիռով տեղափոխման գործընթացները։ Շարունակվել է մեր բժշկական կենտրոնների և այլ երկրներում բժշկական կենտրոնների ակտիվ համագործակցության աշխատանքները։ Այդ դրա շրջանակներում կնքվել են մի շարք համատեղ գործակցության պայմանագրեր, Ֆանարջանի անվան ազգային ուռուցքաբանության կենտրոնի, Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնի և Ռուսաստանի Դաշնության Բլոխինի ինստիտուտի, Ֆրանսիայի Ռուստավ Գուասի անվան ուռուցքաբանական կենտրոնների միջև։ Կարևոր ձեռքբերում ենք համարում անպատխությամբ տարապող ընտանիքների անձանց վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների կիրառման բժշկական օգնությունից օգտվելու հնարավորությունները։ Այս ամենը ևս մի խթան է ժողովրդագրական իրավիճակի բարելավման գործում։ Արդեն իսկ սահմանվել են մի շարք կարևորագույն կարգավորումներ, որոնք հնարավորություն են տալիս շատ ավելի մեծ թվով շահառուների ընդգրկելու մեր ծրագրի մեջ, և ուրախությամբ պիտի նշեմ, որ 2021 թվականի ընթացքում մենք ունեցել ենք 76 բալիկի ծնունդ և 22 թվականին արդեն իսկ 21 երեխա է ծնվել։ Պետությունը շարունակել է մոր ու մանկան առողջության ուղղությամբ կատարվող կարևորագույն ծրագրերի ընթացքը, բացի դրանից հավելյալ նաև ներդրումներ իրականացնելով բժշկական օգնություն և սպասարկում տրամադրող բժշկական կենտրոնների զարգացման մասով։ Պետք է ասեմ, որ առաջին անգամ Հայաստանում ստեղծվել է մանկական քաղցկեղի պալիատիվ ծառայությունը և պալիատիվ բժշկական օգնությունը այսօր կազմակերպվում է բարձրակարգ մակարդակով։ Բացվել է նաև առաջին անգամ էլի մանկական հոգեբուժական ստացիոնար բաժամունքը 12 մահճակալով, որը ևս ծառայելու է Հայաստանով մեկ մեր երեխաների առողջության բարելավմանը։ Սևան քաղաքում բացվել է մանկական վերականգնողական կենտրոն, որը հետևելով մեր քաղաքականությանը բժշկական ծառայությունները հնարավորինս հասանելի դարձնել նաև մարզերում բնակվող մեր քաղաքացիների համար, շատ կարևոր ձեռքբերում է։ 2021 թվականին առաջին անգամ նման թվով 18 երեխայի իրականացվել է ականջի խխունջի պատվաստման վիրահատություն, որի արդյունքում երեխաները ձերք են բերել լսողություն և զերծ են մնացել հաշմանդամությունից։ Վերջին 21 թվականի ընթացքում բարելավել է մինչև 5 տարեկան երեխաների մահացության ցուցանիշը, այն նվազել է 0.05% պրոմիլով, կներեք, ոչ թե տոկոսով։ Մենք շարունակել ենք նաև առողջ ապրելակերպի խթանման ուղղությամբ մեր աշխատանքները, որովհետև շատ կարևոր է ներդրում անել ոչ միայն առողջության պահպանման, բարելավման, բժշկական օգնության հատվածում, այլ նաև մեր ժողովրդի սովորությունների և վնասակար նաև սովորությունների ձեռք մնալու ուղղությամբ։ 2021 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ է մտել ծխախոտային արտադրատեսակների և դրանց փոխարինիչների օգտագործման արգելքը, հյուրանոցային տնտեսության օբյեկտներում, աշխատանքային, այլ փակ տարածքներում, անկախ սեփականության ձևից։ 22 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ է մտնել նաև ծխախոտային արտադրատեսակների և դրանց փոխարինիչների հրապարակային ցուցադրման արգելքը վաճառասրահներում և մարտի 15-ից նաև ուժի մեջ է մտել հանրային սննդի վայրերում ծխախոտային արտադրատեսակների և դրանց փոխարինիչների օգտագործումը։ Բացի դրանից աշխատանքներ են տարվել նաև առողջ սնուցման ուղղությամբ, մասնավորապես սննդամթերքում հագեցած ճարպերի, ազատ շաքարների, աղի քանակների սահմանափակման ուղղված միջոցառումներ։ Դեղորայքային ապահովման մասով տարեց տարի ավելանում են մեր շահառուների թիվը, տրամադրվող դեղորայքի անվանացանկը, և մենք ամեն տարի ավելի նորագույն դեղորայքային միջոցներ ենք ներառում պետական պատվերի շրջանակներում մատուցվող անվանացանկում։ 2021 թվականին 65 անվանում դեղ է տրամադրվել կենտրոնացված կարգով, շահառուների թիվը կազմել է 166786։
Ներառվել են նաև հեմոֆիլիա և հիվանդների բուժման համար շատ կարևոր 8-րդ և 9-րդ գործոնների դեղապահովումը, որը նաև կանխարգելիչ շատ մեծ դերակատարում ունի։ Քաղցկեղի դեմ պայքարի շրջանակներում 21 թվականին շարունակվել է և ընդլայնվել է նաև կանանց տրամադրվող տրաստազումապ դեղի դեղը, որը որ կյանք փրկող, կյանքի որակը բարելավող շատ կարևոր միջոցառում է և մեր շարունների թիվը հասել է մոտ 200-ի։ Հեպատիտ C-ի ունեցող շուրջ 1000 հիվանդի անխափան տրամադրվել են հակավիրուսային նորագույն դեղեր, որոնք որ 2 տարի առաջ գրեթե հասանելի չէին ընդհանրապես, և արտանդերային վիրուսային հեպատիտների կանխարգելման ծրագրի շրջանակներում 1500 անձ ընդգրկվելով շարունակաբար այս ծրագրի շրջանակներում բարելավել է ապրելիության ցուցանիշը, վաղ հայտնաբերման և բուժման այս կուրսը տրամադրելու դեպքում մենք ունենք 96% առողջացում։ Կարևոր քայլեր են կատարվել մարդկային ներուժի զարգացման առումով և բարեհաջող ձևով շարունակվում է նպատակային կլինիկական օրդինատուրայի ծրագրով հատկացվող տեղերը, տարեց տարի ավելանալով, հնարավորություն են ստեղծում ապահովել մարզային համաչափ զարգացման տրամաբանության մեջ մասնագետների հոսքը դեպի մարզեր։ Մենք անշեղորեն իհարկե շարունակում ենք ավելացնել նաև հիվանդությունների վաղ հայտնաբերման ուղված սկրինինգային ծրագրերի ծավալը։ Եվ այսպիսով 21 թվականին ընդհանուր առմամբ իրականացվել է մոտ 440,000 սկրինինգային հետազոտություններ։ Այս թվում պետք է ավելացնեմ շատ կարևոր նորամուծությունը կանանց շրջանում կրծքագեղձի քաղցկեղի վաղ հայտնաբերման սկրինինգային ծրագիրն է, որը մեկնարկել է 3 մարզերում, Տավուր, Սյունիք, Լոռի մարզերում և շարունակվելու է նաև այլ մարզերում և իվերջո գալու է Երևան։ Այս ծրագրի շրջանակներում հետազոտվել է մոտ 10,000 կին, այնուհետև այն քաղաքացիները, ովքեր որ կարիք են ունեցել լրացուցիչ բժշկական հետազոտությունների կամ միջամտությունների, եւս ամբողջապես պետական պատվերի շրջանակներում ստացել են այդ օգնությունը եւ մենք ունենք 100% առողջացում։ Առողջապահական համակարգում մեկնարկել են աննախադեպ թվով շինարարական ծրագրեր, ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում։ 21 թվականին մեկնարկել է հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնի, Սիսյան ԲԿ, Չարենցավան ԲԿ, Թալին, Ծաղկահովիտ, Արարատի մարզի Մասիս, Վայոց Ձորի նոր մարզային հիվանդանոցի կառուցման աշխատանքները։ Շարունակվել են Մարտունու բժշկական կենտրոնի և Վայոց Ձորի բժշկական կենտրոնի աշխատանքները շինարարական։ Մեկնարկում են նաև այս տարի Հայաստանի Հանրության ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի, Արմավիրի մարզի Վաղարշապատի հիվանդանոցի, Աշտարակի ԲԿ-ի, Եղվարդի, Տաշիրի ԲԿ-ի շինարարական աշխատանքները։ Դատաբժշկական գիտակագործնական կենտրոնի Գեղարքունիքի մարզի Մարտունու և Արմավիրի մարզի Մեծավորի դատաբժշկական մասնաշենքերը ամբողջությամբ վերակառուցվել և վերազինվել են։ Շարունակվել է իրականացվել էլեկտրոնային առողջապահության ներդրման աշխատանքները, քանի որ էլեկտրոնային առողջապահության և ընդհանրապես թվայնացման գործընթացը անկյունաքարային է լինելու նաև հետագայում առողջապահության համապարփակ ապահովագրության բարեհաջող ռեֆորմը իրականացնելու համար։ Եվ այսօր, այս օրերին արդեն իսկ մենք չեղարկել ենք թղթային հաշվետվողականության ձևերը, ինչը կարևորագույն քայլ էր, և թե պետական պատվերի շրջանակներում, և թե վճարովի ծառայությունների գրանցումների իրականացնելու համար մեր էլեկտրոնային ընդհանուր տեղեկատվական համակարգը սկսում է ավելի ու ավելի մեծ ծավալով գործարկվել։ Շնորհակալություն այսքանում։ Շնորհակալություն, նախարար, հարգելի գործընկերներ, հարցերի համար կարող եք գրանցվել, գրանցում։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարգելի գործընկերներ, այժմ տեղի կունենա մտքերի փոխանակություն, կարող եք գրանցվել,
Ուշադրություն։ Շիրակ Թորեսյան, համեցեք պարոն Թորեսյան։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, նախագահություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության հարգելի անդամներ, ես հարցու պատասխանի ձևաչափի մեջ մատնանշեցի, որ բացի մեր խիստ կարևոր առաջնահերթություններից, այնուամենայնիվ ունենք կարևոր խնդիրներ, որոնց չանրադառնալ չենք կարող, և այդ առումով արձանագրեցի Հայաստանի Հանրապետության և տարածաշրջանում մեր կարևոր գործընկեր Վրաստանի Հանրապետության փոխհարաբերությունները։ Նշենք, որ այդ փոխհարաբերությունները շատ կարևոր են այն պարզ պատճառով, որ Հայաստանի արտաքին աշխարհի հետ կապի առևտրաշրջանառության առյուծի բաժինը իրականացվում է հենց Վրաստանի տարածքով։ Վրաստանն ունի հայահոց մեծ համայնք, և մենք տարածաշրջանում ունենք ընդհանրական մարտահրավերներ և այդ մարտահրավերներին դիմակայելու ընդհանրական անհրաժեշտություններ։ Ես ուզում եմ նշել, որ շատ կարևոր հարցեր այս ժամանակահատվածում լուծվել են, և ուզում եմ վերհիշեցնել մեր հայրենակիցներին, որ 2018 թվականի մայիսի 29-ից 31-ը վարչապետ Փաշինյանի Վրաստան կատարած այցի ժամանակ ձեռք բերվեց պայմանավորվածություն վրացական իշխանությունների հետ, և 2018-19 թվականների ընթացքում կառուցվեց Հայաստանի սահման ախալքալակ ճանապարհը, որը շատ կարևոր մեծ նշանակություն ուներ և Հայաստան-Վրաստան հաղորդակցության և մասնավորապես մեր հայրենակից ջավախցիների Հայաստան ելումուտի առումով, որովհետև այնտեղ պրակտիկորեն ճանապարհ չկար, ճանապարհ գոյություն չուներ և մարդիկ դա կարող են փաստել։ Կենսական նշանակության գործողություն էր սա, որ կատարվեց, և այս առումով մենք պետք է նաև դրվատանքի խոսք ասենք Վրաստանի իշխանություններին ընդառաջելու և այս կարևոր գործը կազմակերպելու համար։ 2018 թվականին, սիրելի հայրենակիցներ, Հայաստանում չեղարկվեց 2018 թվականի հունվարի 1-ից մինչև հուլիսը ներառյալ վրացական պետհամարանիշների վրա եկած ստուգանքները, ավելի քան 500 միլիարդ դրամի գումար է չեղարկվել, դրանով էականորեն աջակցություն ցուցաբերելով ժավախքի մեր հայրենակիցներին։ 2020 թվականին, երբ որ կովիդով պայմանավորված փակված էին սահմանները, բայց շատ կարևոր անհրաժեշտություն կար ջավախցի ուսանողներին, ընդհանրապես Վրաստանի մեր հայրենակից ուսանողներին և դիմորդներին հասցնել Հայաստան ուսանելու կամ հայկական բուհերում ընդունվելու համար, այդ խիստ սահմանափակումները շրջանցել կարողանալով, երկու կառավարությունների բայրացակամ վերաբերմունքի ներքո ջավախքից ընտրված Վրաստանի խորհրդարանի պատգամավորների հետ համատեղ ջանքեր ենք գործադրել և հարյուրավոր մարդիկ են հատել սահմանը առանց սահմանափակումների և կարողացել են կրթություն ստանալ կամ ընդունվել Հայաստանի բուհերում։ 2021 թվականին, երբ որ արդեն մոտ 2 տարի կամ տարի ու կեսից ավել սահմանափակումները կային և արտագնա աշխատանքի հնարավորությունները գրեթե դադարեցված էին, խոսքս Վրաստանի մեր հայրենակիցների մասին է, ովքեր իրենց հանապազորյա հացը գոնե շատ ընտանիքներ արտագնա աշխատանքի միջոցով են ստեղծում, 2021 թվականի փետրվարի 8-ից այն պարագայում, երբ որ
պաշտոնապես փակ է եղել Հայաստան-Վրաստան ցամաքային սահմանը։ Մենք կարողացել ենք համագործակցաբար Վրաստանի իշխանությունների հետ դե ֆակտո աշխատեցնել Բավրայի անցակետը եւ օրական միջին հաշվով 200 ջավախցի են անցել Հայաստան, որտեղից եւ կարողացել են ինքնաթիռներով մեկնել Ռուսաստանի Դաշնություն արտագնա աշխատանքի։ Սա իսկապես էականորեն մեղմել է ջավախահայության սոցիալական խնդիրները եւ մեծ դրական արձագանք է ստացել մեր հայրենակիցների մեջ Հայաստանի եւ Վրաստանի փոխադարձ ջանքերի շնորհիվ այդպիսի գլոբալ կարևոր խնդիր լուծելու համար։ Այս համագործակցությունը դժվար հարցերում փոխհամագործակցությունը լեզու գտնելու կարողությունը բխում է Հայաստանի եւ Վրաստանի այսօրվա բարձր մակարդակի հարաբերություններից։ Ինչով են պայմանավորված այդ բարձր մակարդակի հարաբերությունները? Նախ իշխանությունների մենտալիտետի համընկնումներից, ինչպես նաեւ ակտիվ շփումներից։ Մենք մատնանշեցինք, որ այդ մենտալիտետային համընկնումները բերում են ակտիվ շփումների, իսկ այդ ակտիվ շփումները բերում են արդյունքների։ 2021 թվականին 4 հանդիպումներ են ունեցել Հայաստանի եւ Վրաստանի վարչապետերը եւ տեղի ունեցել Հայաստանի եւ Վրաստանի միջկառավարական խորհրդի նիստը, որտեղ արձանագրվել են արդյունքները, մասնավորապես նախորդ տարիների համեմատ էական աճ է գրանցվել առևտրաշրջանառության ոլորտում, թիվը հասնելով 156 միլիոն դոլարի։ Ճիշտ է, սա այն վերջին հնարավորությունը չի, որ Հայաստանն ու Վրաստանը կարող էին ունենալ, բայց փաստն այն է, որ մենք կարողացել ենք այդպիսի թիվ արձանագրել։ Բնական է, որ կան խնդիրներ, եւ այդ խնդիրները պայմանավորված են նախ եւ առաջ Հայաստանի եւ Վրաստանի արտաքին քաղաքական կողմնորոշումների տարբերությամբ, բայց այդ տարբերությունները չեն բացառում սերտ համագործակցությունը ամենատարբեր ոլորտներում, որ այսօր առկա է, եւ այդ տարբերությունները չեն բացառում տարածաշրջանի համատեղ մարտահրավերներին դիմակայելու ընդհանրական կամքը, եւ այդ կամքը կա բարեբախտաբար, եւ մենք ցանկանում ենք, որ այն էլ ավելի զարգանա եւ առաջ գնա։ Ի վերջո մենք պետք է հասկանանք, որ Վրաստանը մեզ համար մի կարևորագույն երկիր է, որի տարածքով մենք կարողանում ենք առնչվել, շփվել աշխարհի հետ։ Բնական է, որ այս համատեքստում ես կուզենայի անդրադառնալ նաև մեր հայրենակից ջավախցիների խնդիրներին։ Պետք է նշեմ, սիրելի բարեկամներ, որ նախկինի համեմատ էականորեն բարելավվել է վրացական իշխանությունների լոյալությունը մեր հայրենակիցների նկատմամբ, և դա տեսանելի է բոլոր առումներով։ Օրինակ, եթե նախկինում, օրինակ վերցնեմ ախալքալակի շրջանը, որը տարածքով Վրաստանի մոտ 50 շրջաններից բռնում է 12-րդ տեղը և բնակությամբ 17-18-րդ տեղը, ֆինանսավորմամբ բռնում էր ամենավերջի տեղերից մեկը։ Այսօրվա դրությամբ այս տխուր իրողությունները վերանայվում են, և մենք արձանագրում ենք, որ պետական բյուջեի սուբսիդիաների հաշվին այսօր ջավախքում միջհամայնքային ճանապարհներ են կառուցվում, դպրոցներ են վերանորոգվում, մանկապարտեզներ են վերանորոգվում, վերաբացվում, ջրագծեր են կառուցվում, որը էականորեն ազդում է բնակության սոցիալական կենսամակարդակի վրա, սոցիալական խնդիրների լուծման վրա։ Այս առումով պետք է մատնանշեմ այսօրվա տեղական իշխանությունների և պատգամավորների, ջավախքից ընտրված պատգամավորների սրտացավ աշխատանքը և սերտ աշխատանքը և փոխհամագործակցված աշխատանքը Վրաստանի կենտրոնական իշխանությունների հետ։ Սա շատ կարևոր է։ Ամենակարևորը, սիրելի բարեկամներ, դա փոխհմբռնումն է։ Ամենակարևորը խնդիրներ արձանագրել և դրանց լուծման հետևից գնալն է, և ամենակարևորը իհարկե այդ խնդիրների լուծումն է։ Ես օգտվելով առիթից կոչ եմ անում իմ սիրելի հայրենակից ջավախցիներին լինել Վրաստանի արժանապատիվ քաղաքացիներ։ Կոչ եմ անում պահել ազգային դեմքը, լեզուն, դիմակիցը, կրթությունը,
Իդեպ այս առումով էլ վրացական իշխանությունների կողմից վերջին շրջանում բավական լոյալ վերաբերմունք կա, բայց միևնույն ժամանակ կոչ եմ անում սովորել Վրաստանի պետական լեզուն՝ վրացերենը։ Կոչ եմ անում արժանապատիվ քաղաքացիությունը դրսևորել բարեխիղճ հարկատվությամբ։ Կոչ եմ անում աջակցել եւ ուժեղացնել Վրաստան պետությունը։ Ջավախքը ինքը իր աշխարհակաղակական դիրքով ամբողջովին ռազմավարություն է եւ անվտանգություն։ Սիրելի հայրենակիցներ, ապրեք ձեր երկրում, արարեք ձեր երկրում, որով էականորեն կնպաստեք ձեր մայր հայրենիքին եւ ձեր բարեկեցությանը։ Շնորհակալություն։ Նապկեն Թունյան։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մենք քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի ծրագրի կատարման ընթացքը եւ արդյունքները։ Ահ, ասեմ, դա իրենց ինչ է ներկայացնում, որովհետեւ երբեմն թեմաներից, որ շեղվում ենք, մենք էլ ենք մոռանում ինչի համար ենք հավաքվել։ Կառավարությունը հաստատել է 2021-2026 թվականների ծրագիրը, եւ ըստ այդմ ամեն տարի նախատեսվում է, թե ինչ պետք է անենք, եւ ամեն տարվա ավարտից հետո կառավարությունը հանդես է գալիս զեկույցով, որտեղ նշվում է, թե իր առջև դրված խնդիրներին որքանով ենք հասել, որ մասն ենք լուծել, ինչ բաստողումներ կան, ինչ ձեռքբերումներ կան։ Հիմա ենթադրվում է սովորաբար, որ այս զեկույցի ամենաշահագրգիր հետևորդը, հետևողը պիտի լինի ինդիմությունը, որովհետև իրենք պիտի ամենասուր հարցերը տան, իրենք պիտի փորձեն բաստողումներ ու խնդիրներ գտնեն, բայց ստացվել այնպես, որ հիմա մենք մեր քաղաքական թիմով քննարկում ենք ու մի տեսակ մոտիվացիա էլ չկա շատ խոսելու, կառավարությանը պաշտպանելու կամ արդարացնելու, բայց մի քանի օբյեկտիվ թվեր կան, որ ուզում եմ դրանց մասին խոսել, ոչ թե ինչ-որ մեկին ինչ-որ բան ապացուցելու, այլ ուղղակի մեր հասարակությանը ճիշտ ինֆորմացիա տալու համար։ Հաջողվել է կառավարության իր ծրագիրը կյանքի կոչել, թե չի հաջողվել, ես համոզված եմ, որ ըստ ցանկության բոլորը կարող են այդ հարցին ըստ իրենց ճաշակի պատասխաններ տան, բայց բարեբախտաբար կան չափելի ցուցանիշներ, ու այդ չափելի ցուցանիշների հիման վրա էլ կարելի է կարծիք կազմել։ Ամենակարևոր ցուցանիշներից մեկը դա բնականաբար տնտեսական աճի ցուցանիշն է, ինչ էր նախատեսվում և ինչ ունեցանք վերջում։ Ի սկզբանե 2021 թվականի համար կանխատեսվում էր 3.2% տնտեսական աճ, բայց մենք տարին փակեցինք 5.7% տնտեսական աճով։ Նաև հանուն արդարության նշեմ, որ ընթացքում ճշգրտում տեղի ունեցավ կանխատեսումը վերանայվեց դեպի վերև 6% տնտեսական աճային կազմակերպում, սակայն տարեվերջին մի քիչ աճի տեմպը թուլացավ և 5.7%-ը մոտ էր այդ ճշգրտված ցուցանիշին։ Շատ կարևոր ցուցանիշ է, երևի ամենակարևոր ցուցանիշներից մեկը, ինչի մասին պարոն վարչապետը նշեց իր ելույթում, դա կապիտալ ծախսերի կատարողականն էր, որովհետև մեզ միշտ քննադատել են այդ ցուցանիշի համար, մենք ինքներս էլ ենք մեզ քննադատել այդ ցուցանիշի համար կապիտալ ծախսերի թերակատարման, և 2021 թվականը այդ առումով հաճելի բացառություն է, հաստատված ցուցանիշը կատարվել է 100%-ով, իսկ ճշգրտված ցուցանիշը 92.3%-ով, այսինքն ունեցել ենք մոտ 7-8%-ի թերակատարում, բայց այդ ճշգրտված ու բարձր նշաձողի համեմատ, ու երևի այս կապիտալ ծախսերի կատարողականը շատ ավելի կարևոր ցուցանիշ է ինչ-որ առումով, քան տնտեսական աճինը, որովհետև կապիտալ ծախսերն ու ներդրումներն են, որ պայմանավորում են մեր տնտեսական աճի պոտենցիալը, այսինքն կարող է մեխանիկորեն մենք ինչ-որ բարձր տնտեսական աճի թվեր ունենայինք, բայց պոտենցիալը, որով քո տնտեսությունը կարող է զարգանալ, կախված է նրանից, թե դու ինչքան ներդրում ես կատարում ենթակառուցվածքների, գիտության, մնացածի մեջ։ Ու շատ կարևոր է, որ հաջորդ տարվա համար, այսինքն
2022-ի այս տարվա համար մենք ֆիքսել ենք կապիտալ ծախսերի շատ ավելի բարձր նշաձող 350 միլիարդ դրամ, ինչը 60%-ով բարձր է նախորդ տարվանից, եւ ես շատ ուրախ եմ, որ կառավարության մեր գործընկերները հավաստիացնում են, որ այդ ցուցանիշը անկախ ֆորս մաժորային իրավիճակներից, անկախ արտաքին շոկերից, այդ ցուցանիշը մենք պիտի ապահովենք, այսինքն ոչ միայն կրճատում չի լինի այդ 350 միլիարդ դրամ կապիտալ ծախսերի, այլ փորձելու ենք ամբողջությամբ դա կատարել, եթե հարկ լինի, կարծում նաև կարելի է այս նպատակահարմարության դա ավելացնել։ Ունեցել ենք նաև արտահանման առաջանցիկ աճ, ընդ որում արտահանումը առաջանցիկ, այսինքն արտահանումը ավելի արագ է աճել, քան ներմուծումը, ինչի հետևանքով առևտրային բացասական հաշվի կշիռը նվազել է, և կարևոր է, որ այդ աճը գրանցվել է ոչ թե միայն 2020 թվականի, այլև նախաճգնաժամային 2019 թվականի համեմատ։ Հարկերի մասով արդեն նշվեց, որ ունեցել ենք հարկերի տպավորիչ աճ, ընդ որում առանց դրույքաչափերի բարձրացման պարզ ասած տեղի ունեցել հարկման բազայի ավելացում։ Հիմա որ մասն է եղել վարչարարության հաշվին, որ մասն է եղել տնտեսական աճի հաշվին, դա մասնագետները ավելի խորքային վերլուծությունից հետո կարող են ավելացնել, գնահատական տալ, բայց փաստն այն է, որ մենք դրույքաչափեր չենք բարձրացել, հակառակ օրինակ եկամտային հարկի մասով հաջորդաբար ամեն տարի, ինչպես գիտեք, 1%-ով եկամտի հարկը նվազել է։ Նաև նշեմ, որ 2021 թվականի ընթացքում մենք հարկերի առումով բազում փոփոխություններ ենք արել իօքուտ բիզնեսի, օրինակ նույն ավելացված արժեքի հարկի հետ վերադարձի ժամկետն են կրճատել դարձնելով մեկ ամիս, նաև սահմանին ավելացված արժեքի հարկից ազատված ապրանքների ցանկն ենք ընդլայնել, ու ոնց որ կամաց-կամաց գնում ենք այն ճանապարհով, որ մեր տնտեսվարողները մի որոշակի պահի ընդհանրապես սահմանին ավելացված արժեքի հարկ վճարելու այդ պարտականությունից կազատվեն, իհարկե դրա համար դեռ այս պահը դրա ժամանակը չի, բայց ճանապարհը, որով գնում ենք դեպի դրան ապնում, և ներդրումները ամենակարևորը ու այն ամենաշահարկող թեմաներից մեկը։ Մեր ներդրումային վիճակագրությունը այնպիսին է, որ միշտ կարելի է գտնել դուրեկան ցուցանիշներ, կա զուտ հոսքեր, կա ընդհանուր ներհոսք, կա վճարային հաշվեկշի ցուցանիշ, ու միշտ այս դալիճում միշտ մեր ընդդիմադիր գործընկերները գտել են ինչ-որ ցուցանիշ, որը բացասական նշանով է, մենք էլ իրենց ցույց ենք տվել մեկ այլ ցուցանիշ, որը դրական է։ Հիմա ես ինչքան հասել եմ նայել, բոլոր ցուցանիշների գծով աճ ունենք, այսինքն չկա այդպիսի ցուցանիշ, որտեղ մենք ներդրումների գծով աճ չունենանք։ Օրինակ զուտ ներհոսքի գծով, զուտ հոսքերի գծով օտարերկրյա ներդրումները 2021 թվականին կազմել են 129 միլիարդ դրամ, նախորդ տարի այս թիվը բացասական էր, մինուս 43 միլիարդ էր, այսինքն ավելի շատ գնացել էր Հայաստանից, քան եկել էր, բայց 2019 թվականին 48 միլիարդ դրամ է եղել, 2018 թվականին 34 միլիարդ, այսինքն նախաճգնաժամային տարիների համեմատ մենք ունենք աճ, մենք ունենք ներդրումների աճ նաև, երբ նայում ենք ըստ վճարային հաշվեկշրի, դա կոչվում է ֆինանսական պարտավորությունների զուտ ստանձնում, այդ տողը, որը համաշխարհային բանկի զեկույցներում էլ է օգտագործվում, ցույց է տալիս, որ 2021 թվականին ուղղակի ներդրումները կազմել են 378.8 միլիոն դոլար, համեմատության համար 2020 թվականին ցուցանիշը կազմել է 47 միլիոն դոլար, 2019 թվականին 254 միլիոն դոլար։ Կա նաև մեկ այլ ցուցանիշ, որը կոչվում է համախառն կուտակում, իդեպ մենք այդ ցուցանիշը ֆիքսել ենք մեր կառավարության ծրագրում որպես թիրախ, դա ներդրումների մակարդակն է համախառն ներքին արդյունքի մեջ, մենք ֆիքսել ենք, որ մինչև 2026 թվականը դա կհասնենք 25%-ի, 2021 թվականին դա կազմել է 19.7% և 9.1%-ով աճել է նախորդ տարվա համեմատ, և նաև կա մեկ այլ ցուցանիշ, որը վիճակագրությունը չի հրապարակում, բայց դա հնարավոր է հաշվել, դա ոչ թե զուտ, այլ ընդհանուր ներհոսքն է, այդ թիվն էլ, որ հաշվարկում ենք, ստացվում է, որ 2021 թվականին օտարերկրյա ուղղակի ներդրումների գծով ունեցել ենք 384 միլիարդ դրամի ներհոսք,
ինչը 57%-ով ավել է 20 թվականի ցուցանիշից եւ 35%-ով ավել է 2019 թվականի ցուցանիշից։ Այս թվերը միգուցե մեր հայրենակիցների շատերին ձանձրացնեն, բայց սա ես ասում եմ, որպեսզի առիթան, որ մասնագիտորեն մեզ քննադատողները նաև նյութ ունենան հետագա առողջ բանավեճերի համար ու պատրաստեմ այս թվերից յուրաքանչյուրի հետ կապված երկար խոսել իրենց հետ։ Բայց շատ ավելի կարևոր է, թե այս թվերի հետևում մարդկանց կյանքը ինչպես է բարելավում, որովհետև կարող ենք ելեմ կրկնում ունենալ շատ լավ ցուցանիշներ, բայց մարդկանց կյանքը դրանից չբարելավի։ Դրա համար շատ բան կախված է մեր այսօրվա ռեֆորմներից ու հաշվի առնելով, որ մեր առջև այսօր մարտահրավերներ են առաջացել, որոնք մենք կարողա մի քանի ամիս առաջ չգիտենք, պիտի կառավարության մեր գործընկերները ու մենք ձեզ հետ միասին մեր քայլերը արագացնենք ավելի, թե պետական ապարատի աշխատանքի արդյունավետության մասով, ինչի մասին մեր գործընկերները նշում են, թե ռեֆորմների առումով ու այն ամեն ինչ, ինչ որ խոստացել ենք, օրինակ եկամուտների հայտարարագրման համակարգի հետ կապված կամ մնացածի հետ կապված, պիտի փորձենք օր առաջ կյանքի կոչել, որովհետև դրանք միգուցե իրենց արդյունքը անմիջապես չեն տալիս, բայց երկարաժամկետ ու առողջ տնտեսական աճի ու զարգացում ունենալու համար խիստ կարևոր է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մարիա Կարապետյան, համեցեք։ Շնորհակալ եմ Մեծարգո նախագահ, Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ես անցած ամիսներին հանդիպել եմ քաղաքացիների, ովքեր ասել են, որ պատերազմը պետք էր կանխել թեկուզ շատ բարձր գնով։ Կարևորը մարդկային կյանքերն են։ Ես պատրաստ եմ գլխահակ կանգնել այդ մարդկանց առջև։ Կա սակայն քաղաքացիների մի խումբ, ընդ որում հարթակ ունեցող քաղաքացիների, հանրային խոսք ասող քաղաքացիների, ովքեր մեզ մեղադրում են պատերազմը չկանխելու մեջ, բայց որպես այն կանխելու գին անվանում այն, ինչը վաղուց այլևս այդ գինը չէր հանդիսանում։ Այսինքն վերցնում են 90-ականերին շրջանառված լուծման փաթեթները և դրանք ներկայացնում որպես 2020-ին հնարավոր մի բան։ Ընդ որում, ուշադիր կարդալով 90-ականների փաթեթները, այնտեղ կարելի է գտնել, թե այդ որ ուղղությամբ պիտի զարգանային բանակցային փաստաթղթերը կանխատեսելի ռազմական բալանսի խախտմանը զուգահեռ։ Բերեմ մեկ օրինակ։ Փուլային լուծման առաջարկի մեջ կա մի այսպիսի գաղափար. Սույն համաձայնագրի 3 կողմերը այսպիսով վերջ դնելով հակամարտության պատերազմական կողմին համաձայն են շարունակել բանակցությունները համապարփակ կարգավորմանը հասնելու նպատակով, այդ թվում քաղաքական կողմը, ինչը ներառում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշումը և ձեր ուշադրությունն եմ հրավիրում Լաչինի, Շուշիի ու Շահումյանի հետ կապված խնդիրների լուծումը։ Այսինքն հարցի քաղաքական կողմը մնում էր երկրորդ փուլում, ներառյալ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, ինչպես նաև Լաչինի, Շուշիի ու Շահումյանի հետ կապված խնդիրների լուծումը։ Հայաստանը, գիտեք, սկզբունքորեն համաձայնել էր այս առաջարկը ընդունել որպես բանակցությունների հիմք, սակայն Հայաստանի գրավոր արձագանքի մեջ այս առաջարկվող փաթեթին մենք գտնում ենք մի կետ, որը բնականաբար առաջարկում է այս բարբերությունից հանել Շուշիի անվանումը, քանի որ այն որպես փախստականների հետ կապված, փախստականների վերադարձի հետ կապված խնդիր, Հայաստանը տեսնում էր, որ արտացոլված է վերադարձի հետ կապված մեկ այլ կետում, այսինքն կարգավորման երկրորդ փուլում, որտեղ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը պետք է լուծվեր, Շուշիի հետ կապված հարց Հայաստանը առաջարկում է այլևս չքննարկել։ Այսինքն ստացվում է, որ դեռևս բանակցությունների ամենավաղ փուլից կար այս հարցը։ Հայաստանի այդ նույն արձագանքի մեջ մենք կարդում ենք. Հայաստանը որևէ ձևական կապ չի տեսնում Լեռնային Ղարաբաղի և Նախիջևանի միջև և գտնում է, որ Ադրբեջան-Նախիջևան անխափան հաղորդակցության հարցը կարգավորվում է համաձայնագրի մեկ այլ ապաշրջափակման մասին դրույթներով։ Նախիջևանի հետ հաղորդակցությունն Ադրբեջանի համար միշտ էլ բաց է և անարգել է եղել, սակայն Ադրբեջանը հրաժարվել է օգտվել դրանից։ Այսինքն, եթե 97 թվականի տարբերակի մեջ սրանք կային, պարզ է չէ, որ ռազմական բալանսի խախտմանը զուգահեռ
այս հարցերը պետք է ավելի սրվեին։ Իհարկե Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման տարբերակները տարիների ընթացքում գնալով ավելի ու ավելի վատն են դարձել։ Եթե առաջին պատերազմից անմիջապես հետո լուծման տարբերակները առավել մանրամասն էին, համեմատաբար ավելի հստակ, ապա տարիների ընթացքում առաջարկները դարձան առավել ընդհանրական և մեկնաբանությունների տեղիք տվող։ Որն էր սրա պատճառը, որ առավել մանրամասն ու հստակ փաստաթղթերը փոխարինվում էին առավել ընդհանրական և մեկնաբանությունների տեղիք տվող փաստաթղթերով։ Պատճառը այն է, որ կողմերը համաձայնության չէին գալիս։ Ընդունելի ձևակերպումների փնտրտուքը աշտանաբար դարձավ լղոզված ձևակերպումների փնտրտուք։ Ընդ որում այդ լղոզված ձևակերպումները պիտի ավելի ընդունելի լինեին կողմերի համար միայն նրա բերումով, որ թույլ էին տալիս կողմերից յուրաքանչյուրին հանդես գալ այդ ձևակերպումների տակ ենթադրվող գործողությունների և գործընթացների իրենց մեկնաբանություններով, որոնք տրամագծորեն հակասում են մյուս կողմի մեկնաբանություններին։ Տարիների ընթացքում, ինչպես ասեցի, խախտվում էր նաև ռազմական բալանսը հոգուտ Ադրբեջանի։ Դրան զուգահեռ Հայաստանում և Լեռնային Ղարաբաղում իշխանությունները թալանում էին հանրային բարիքները, այդ թվում ռազմական բյուջեն, կեղծում ընտրությունները, ժողովրդի ենթարկում զրկանքների, մատնելով մարդկանց աղքատության և տարագրության։ Թալանի, աղքատության և արտագաղթի դեմ ընդվզումը զսպելու և սեփական իշխանությունը պահելու համար Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի իշխանությունները չակերտավոր բացատրում էին, որ այդ զրկանքները ազգային իղձերի իրագործման նպատակով են, պատկերավոր ասած, որ կուբատլուն լինի սանասար։ Մեր ժողովրդի կրած զրկանքները իզուր էին։ Այդ զրկանքները մեր ժողովուրդը կրում էր ոչ իր կամքով։ Այդ զրկանքների իզուր լինելու մասին բաց և պարզ խոսելը 44-օրյա պատերազմից առաջ մեծ ռիսկ էր, բայց հիմա հակառակը անելը, չխոսելն է, մեծ ռիսկ։ Որքան էլ որ տարիների ընթացքում բանակցային փաստաթղթերը դառնային ավելի ու ավելի վատը, դրանցում առանցքային բաներ այնուամենայնիվ եղել են անփոփոխ։ Եվ պետք չէ կարծել, որ 90-ականներին բաց ենք թողել Լեռնային Ղարաբաղը միջազգայնորեն ճանաչված անկախ կարգավիճակով օժտելու հնարավորությունից։ Ինչի մասին են եղել 90-ականների բանակցությունները։ 97 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականին նախորդող տարում քննարկվում էր հակամարտության լուծման երկու տարբերակ՝ փուլային և փաթեթային։ Փուլային տարբերակը ենթադրում էր, որ հարցը պետք է բաժանել երկու մասի՝ Լեռնային Ղարաբաղի զինված հակամարտություն և Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր։ Առաջին փուլով պետք է լուծվեր Լեռնային Ղարաբաղի զինված հակամարտությունը, վերացվեին առաջին պատերազմի հետևանքները, 94 թվականի ստատուս քվոն փոխարինվեր 88 թվականի իրավիճակին մոտ իրավիճակով, տարածքները վերադարձվեին և մարդիկ վերադառնային։ Այնուհետև երկրորդ փուլով պետք է անդրադարձ կատարվեր Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին, այսինքն որոշվեր Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը։ Եկեք արձանագրենք, որ հայկական կողմերի համար ռազմական բալանսի առումով այդ ավելի բարենպաստ իրավիճակում նույնիսկ չի եղել որևէ հնարավորություն 7 շրջանները փոխանակել Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման դիմաց։ Եվ ահա 97 թվականին փուլային տարբերակի գաղափարին ծանոթանալուց հետո Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի իշխանությունների մի թևը պնդեց, որ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակ այնուամենայնիվ պետք է որոշվի 7 շրջանների վերադարձի պահին, այսինքն փաթեթային տարբերակով։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները այդ ժամանակ գրեցին փաթեթային տարբերակը, որում արձանագրեցին ուղիղ մեջբերում Լեռնային Ղարաբաղը պետական և տարածքային կազմավորում է Ադրբեջանի կազմում, մեջբերման ավարտ։ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի իշխանությունների այդ ընդդիմացող թևը տեսավ, որ վերջնական կարգավիճակի անմիջապես լուծումը ենթադրում է Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի կազմում, և համաձայնեց փուլային տարբերակին, որը Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը թողնում էր բանակցությունների հաջորդ փուլին։ Ինչի նկատի ունեմ համաձայնեց։ Այս մասին մեջբերում պետք է կատարեմ Ժիրայր Լիպարիտյանի 97 թվականի ամռան մի հանդիպման ընթացքում Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերը ուղղված Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի իշխանություններին։ Ուրեմն վստահ լինենք, որ բոլորս էլ հասկանում ենք, թե ինչ է նշանակում փուլային լուծում։ Վերադարձնում ենք Լեռնային Ղարաբաղից դուրս մեր հակակշռի տակ գտնվող 7 տարածքներից 6-ը, Լաչինը պահում ենք։ Լեռնային Ղարաբաղը պահում է իր բոլոր ռազմական կարելիությունները։ Վերադարձրած տարածքների վերաբերյալ ապահովում ենք առավելագույն անվտանգություն Լեռնային Ղարաբաղի համար և ռազմական և միջազգային քաղաքական տեսակետից։ Պատերազմն ավարտվում է, խաղաղության պայմանագիր ենք ստորագրում Ադրբեջանի հետ, կարգավիճակի հարցը թողնում ենք հետագայի բանակցությունների, այսինքն տարածքներ խաղաղության համար և ոչ կարգավիճակի։
մեջբերման ավարտ։ Սա 97 թվականն է, տարածքներ խաղաղության համար և ոչ կարգավիճակի։ Այս հանդիպմանը ներկա են լինում նաև Հայաստանի այդ ժամանակվա վարչապետ Ռոբերտ Քոչարյանը և Հայաստանի այդ ժամանակվա ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանը։ Նրանք, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի իշխանությունները, համաձայնվում են հանդիպման ժամանակ։ Իհարկե, դրանից հետո կազմակերպում են հայտնի պալատական հեղաշրջումը և սկսում բանակցել, ինչպես Սերժ Սարգսյանը սիրում է ասել, թե ինչ են ստանալու, այլ ոչ թե ինչ են տալու, մի աբսուրդ խոսքային աճպարարություն։ Սակայն ես բոլորիս ուշադրություն եմ հրավիրում բանակցությունների այս վաղ փուլում մի կարևոր հանգամանքի վրա։ Երբ Հայաստանն ու Լեռնային Ղարաբաղը միջազգային հանրության ասում են, որն է այն վերջնական կարգավիճակը, որը դուք պատկերացնում եք, միջազգային հանրությունը պատասխանում է. Լեռնային Ղարաբաղը պետական և տարածքային կազմավորում է Ադրբեջանի կազմում։ Սրանից հետո Հայաստանը ընդհանեն ասում է, եկեք վերջնական կարգավիճակի հարցը թողնենք ապագային։ Ես և Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը տարիքակիցներ ենք։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ իմ սերունդը Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման հարցը որպես ժառանգություն չթողնի հաջորդ սերունդներին։ Եվ այս ճանապարհին այսօրվա ազգային ժողովի ընդդիմադիր կազմից դժգոհելը անիմաստ է, երկու պատճառով։ Նախ, քանի որ անիմաստ է դժգոհ լինել ժողովրդի ընտրությունից, մի կողմ թողնենք այն կարծիքը, որ անցած տարվա հունիսի 20-ի արտահերտ ընտրությունները ոչ թե ընտրություններ են, այլ չընտրություններ, քանի որ ամենայն հարգանքով այդպիսի կարծիքը պարզապես ցանկանում է, որ հայաստանյան իրականությունը այլ լինի, մինչդեռ այն այնպիսին է, ինչպիսին կա։ Ես դժգոհ չեմ նաև այս ազգային ժողովից, քանի որ ես այն տեսնում եմ որպես հայաստանյան քաղաքական դաշտի պարզաջրման ազգային ժողով։ Շատ կարևոր եմ համարում ընդդիմադիր պատգամավորների հատկապես այն ելույթներն ու հարցադրումները, որոնք ամբողջությամբ ներկայացնում են նրանց խորքային օրակարգը։ Դրանում իմ տպավորությամբ պարոն Արթուր Ղազինյանը անզուգական է եղել։ Հիշում եք, ինչպես նա Հայաստանի Հանրապետության վարչապետին հարցրեց, մեջբերում եմ բառացի. Եթե իրավիճակը, ճնշումները հասնեն այն աստիճանի, որ խնդիրը հնարավոր չլինի բանակցություններով կարգավորել, լինի սպառնալիք պատերազմի, դուք, գիտակցելով պահի լրջությունը, կարևորությունը, անվտանգությունը, պատրաստ կլինեք հրաժարական տալ հետաձգելու կամ կանխելու պատերազմը, մեջբերման ավարտ։ Այդ ինչու պիտի Ալիևը սրման չգնա վարչապետ Փաշինյանի հրաժարականի պարագայում։ Այդ ինչ է խորհրդանշում վարչապետ Փաշինյանը, որ Ալիևը կհանդարտվի, եթե նա չլինի Հայաստանի վարչապետը։ Հիմա կավարտեմ։ Կարևոր խոսակցություն է ծավալվում այս ազգային ժողովում, որքան էլ որ այն լինի բոլորիս և առաջին հերթին մեզ լսող քաղաքացիների նյարդերի հաշվին։ Որն է այդ խոսակցությունը։ Ինչն է ստիպում մարդկանց փրկություն փնտրել աշխարհի տարբեր ծայրերում, Հյուսիսում, Արևմուտքում, ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում Հայաստանի քաղաքացիների և հայ ժողովրդի խնդիրների լուծման համար։ Ռեալ վտանգն ու դրանից ածանցված վախը մեր տարածաշրջանից, մեր պատմական թշնամիներից։ Ընդ որում այսօր այդ տարածաշրջանում մեր չակերտավոր պատմական ճակատագիրը ձևակերպելու համար մի թշնամին հերիք է՝ թուրքը։ Ադրբեջանցին էլ թուրք է, թուրքի հետ խոսացողն էլ թուրք է, բայց օրինակ Պարսից Շահաբասը թուրք չէ, եթե պետք լիներ, նա էլ թուրք կլիներ, բայց մի թշնամին բավական է մեզ այս տարածաշրջանում կառավարելի դարձնելու համար։ Թե մասշտաբներով, թե թարմությամբ իհարկե համատեղելի չեն հայ ժողովրդի և իր այսօրվա տարբեր հարևանների միջև հարաբերությունների մեջ տեղի ունեցած արհավիրքները։ Անխոս ցեղասպանության արհավիրքը ամենամեծն էր, իսկ 44-օրյա պատերազմը տարի ու կես առաջ է տեղի ունեցել։ Բայց եվ այնպես նույնիսկ ցեղասպանությունից ընդամենը մի քանի տարի անց Հայաստանի առաջին հանրապետության կառավարությունը երկխոսում և բանակցում էր Թուրքիայի հետ։ Ասելիքս որն է. Աշխարից չմեկուսանալը, դաշնակիցներ ունենալը շատ կարևոր է, սակայն որպիսի քաղաքականապես մեզ չգործուղենք հեռուհեռուներ, իսկ մարմնով միևնույն է մնանք հարավային Կովկասում, անհրաժեշտ է աջակցել տարածաշրջանային օրակարգին, չնայած բոլոր կողմերից երբեմն նույնիսկ ազնիվ մղումներ ունեցող մարդիկ փորձում են համոզել, թե մենք պիտի իրագործենք մեր ճակերտավոր պատմական ճակատագիրը կամ որ խաղաղություն պատերազմից հետո իբրև թե շանս չունենք հաստատելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Հերիկ Նաստիգրանյան, համեցեք։ Արգելի գործընկերներ, այս ելույթից հետո մենք ընդմիջվենք, որից հետո տեղի կունենա հարցը պատասխան կառավարության հետ և կշարունակենք վաղը։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, կառավարության հարգելի անդամներ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ և մեզ հետևող հարգելի քաղաքացիներ, ովքեր դեռ չեն հոգնել և հետևելով նիստերին, շարունակաբար
փնտրում են այս ամեն մեջ նաև իրենց կյանքի որակի փոփոխություն։ Եվ բնականաբար մենք այսօր քնարկում ենք կարևորագույն մի փաստաթուղթ՝ կառավարության հնգամյաց ծրագրի 21 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը, որի շրջանակում պիտի արձանագրել, որ ստացած մեր բոլոր պարտավորությունները, որովհետև 5 տարվա համար են, բնականաբար մենք պիտի խոսենք մեր միջանկյալ արածների, ձեռքբերումների մասին։ Հաշվետու ժամանակահատվածը բարդագույն շրջան էր հետ պատերազմյան և հետ քովիդյան բնորոշ խնդիրներով, որոնք եկան լրացնելու առանց այդ էլ սոցիալական ոլորտի բազմաշերտ խնդիրները, և այս ընթացքում կառավարության ջանքերն ուղված են եղել ինչպես ընթացիկ խնդիրների հրատապ և կարճաժամկետ ծրագրերով լուծմանը, այնպես էլ մյուս կողմից կառավարությունը իրականացրել է սոցիալական ապահովության ոլորտի իր երկարաժամկետ ծրագրերը, բայց եթե մենք այս ամենին հավելենք նաև այն, որ սոցիալական ապահովության ոլորտում մենք տարիներ շարունակ ունեցել ենք չլուծված ստանձնած պարտավորություններ և չլուծված խնդիրներ, օրինակ մանկատան սաների բնակապահովման խնդիրը, օրինակ աշխատանքի խեղման փոխհատուցումների գումարի տրամադրման խնդիրները, բնականաբար ակնհայտ է դառնում այն ողջ պատկերը, այն ամբողջ ծավալը, որ ընկած է սոցիալական ոլորտի վրա, և սոցիալական ոլորտը ըստ էության ճկվել է այդ բազմաշերտ խնդիրների և կարիքների տակ, բայց մեր գործընկերների հետ մենք շարունակում ենք իրականացնելով ծրագրերը փորձել հնդացս լուծել նաև երկարաժամկետ ռազմավարական ծրագրեր իրականացնելու միջոցով հասնել կյանքի որակի փոփոխություններին։ Այս համատեքստում ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի կարևոր բարեփոխման, որ մենք իրականացրեցինք 19 թվականին, այսինքն դեռ նախորդ գումարումում, բայց դրա արդյունքները հիմա ենք տեսնում, որովհետև 21 թվականի հուլիսի 21-ից այդ օրենսդրական փոփոխություն ուժի մեջ մտավ։ Կարող էր թվալ դա ընթացիկ մի խնդիր, որ մենք ձեզ հետ լուծեցինք, բայց շատ անկյունաքարային էր պաշտպանված աշխատանք և աշխատողների իրավունքների պաշտպանության լրացուցիչ երաշխիքներ ստեղծելու մեխանիզմի առումով։ Ինչի մասին է խոսքը։ Խոսքը վերաբերում է աշխատանքի նախկին աշխատանքի տեսչության, այժմ առողջապահական և աշխատանքի տեսչության իր գործառույթների ամբողջ ծավալով վերականգնելու օրենսդրական փոփոխություններին։ Ինչպես գիտեք, 2013 թվականից տեսչական բարեփոխումների արդյունքում վերացել էր աշխատանքի տեսչությունը, որը կոնվենցիոն պարտավորություն էր Հայաստանի համար ունենալու աշխատանքի տեսչության համակարգ պաշտպանված աշխատանքային իրավունքներն ապահովելու համար։ Բայց տեսչական բարեփոխումների պիլոտային ծրագիրը հանգեց նրան, որ աշխատանքի տեսչությունը լուծարվեց այն պարագայում, երբ որ մենք երկրում ունենք աշխատաշուկայի չհավասարակշռված վիճակ, երբ որ մենք ունենք մի կողմից թելադրող գործատուներ և դրան հակարկշիռ որևէ ձևով չկարողանալ ազդեցություն գործել արմիություններ իրենց ոչ իրավական լծակների, ոչ բավարար իրավական լծակների պատճառով, և աշխատանքային իրավունքները դարձան ամենափխրուն և ամենաշատը խախտվող, անգամ քաղաքական կոնտեքստում խախտվող իրավունքներից մեկը։ Եվ 21 թվականի հուլիսին ուժի մեջ մտավ աշխատանքային օրենսգրքի փոփոխությունները, որով առողջապահական և աշխատանքի տեսչությանը իրավունք տրվեց ամբողջ ծավալով պետական հսկողություն իրականացնել աշխատանքային օրենսդրության և աշխատանքի իրավունքի նորմերի պահպանման նկատմամբ։ Այստեղ ուզում եմ հիշեցնել, որ մենք ձեզ հետ միասին նաև կառավարության օրենսդրական նախաձեռնությամբ 20 թվականի գարնանը, երբ որ COVID համավարակի պայմաններում նորից աշխատողները կանգնած էին աշխատանքը կորցնելու վտանգի առաջ, մենք այս օրենսդրական փոփոխությանը տվեցինք ավելի վաղ ուժի մեջ մտնելու հնարավորություն, որպեսզի աշխատողներն իրենց պաշտպանված զգան համավարակի ժամանակահատվածում։ Ինչով են կարևոր այս փոփոխությունները և ինչու եմ ես դա անվանում բարեփոխումներ։ Այն պարզ պատճառով, որ աշխատողը կարող է իր ենթադրյալ խախտված իրավունքների պաշտպանություն հայցել ոչ միայն դատական, այլ արտադատական կարգով, այսինքն մենք վարչական մարմնին տալիս ենք հնարավորություն միջամտելու իրավական լծակներով գործատու աշխատող հարաբերությունների վրա, որպեսզի դատական ավելորդ երկարաժամկետ և ծախսատար պրոցեսներից նրանք խուսափեն, և ի վերջո գործատուն իմանա, որ կա պետական մարմին, որը կարող է իրականացնել աշխատողի իրավունքների պաշտպանություն։ Այս
փոփոխությունների համատեքստում ուզում եմ ասել, որ կառավարության հետ մեր գործադիրի հետ քննարկում ենք նաև փոփոխությունների մի նոր փաթեթ, աշխատանքային օրենսդրության փոփոխությունների փաթեթ, որը եւս մեկ քայլ է անելու աշխատանքային իրավունքների արտադատական պաշտպանության համատեքստում, որպեսզի կարողանանք նաև բեռնաթափել դատարանները աշխատանքային վեճերը քննելու հարցում։ Խոսելով աշխատանքային իրավունքների մասին, ուզում եմ ասել, որ այս դահլիճում շարունակաբար խոսվում է աշխատող աղքատների մասին այն համատեքստում, որ այսօրվա գործող աշխատավարձերը չեն համապատասխանում սպառողական նվազագույն զամբյուղի արժեքին։ Այո, պիտի ասել, որ թեև մենք 21 թվականին ունեցել ենք միջին ամսական աշխատավարձի աճ համեմատած 20 թվականի մոտավորապես 14%-ով, բայց այսօրվա գործող ոչ նվազագույն աշխատավարձը եւ ոչ էլ միջին ամսական աշխատավարձը այն չափերը չեն, որոնք մենք համարում ենք բավարար կամ դա մեր պատկերացրած լավագույն արդյունքներ։ Այս ուղղությամբ պիտի ասեմ, որ գործադիրի մեր ընկերների հետ շարունակում են քննարկումները 23-25 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրում գտնելու հնարավորություն դրանց վերանայման համար։ Կարևոր մի բարեփոխում կենսաթոշակների եւ նպաստների վճարման համակարգում եւս 21 թվականին կատարվեց, ըստ որի վճարումները կատարվում են անկանխիկ եղանակով, ավելի դյուրինացնելով նպաստարու կամ կենսաթոշակարուների իրենց իրավունքի իրացման մեխանիզմները, ինչպես նաև վերացվեց տարին մեկ անգամ ֆիզիկապես բանկ կամ ազգային օպերատորի ներկայանալու օրենքի պարտադիր պահանջը, ինչ այժմ կարելի է անել հեռավար կարգով։ Եվ ամենակարևոր փոփոխություններից մեկը 21 թվականին գործարկվեց եւ ամբողջ թափով սկսեց աշխատել միասնական սոցիալական ծառայությունը, համալրվեց ծառայության աշխատակազմը եւ 4 ծառայություններն այլևս մատուցվում են մեկ պատուհանի միջոցով, որն ավելի դյուրինացնում է քաղաքացիների շփումը պետական մարմնի հետ կոնկրետ սոցիալական ապահովության ոլորտում։ Եվ միասնական ենթաօրենսդրական ակտերով կարգավորվել են նաեւ միասնական սոցիալական ծառայության աշխատանքի հետ կապված մեխանիզմներ, մասնավորապես ամենապարզ օրինակը տնայցերի հետ կապված որոշակի վարձատրության նախատեսում, ինչը հնարավորություն է տվել տնայցային, ուրեմն այցելություն տնայցերի միջոցով նպաստառուների ցուցակների հասցեականությունը ստուգել, եւ եթե մենք ուշադրություն դարձնենք ՄՍՑ-ի հրապարակումներին, ապա կտեսնենք, որ այդ ցուցակները ժամանակին եղել են բավականին ուռճացված, ինչը նշանակում է, որ պետությունը ուղղակի մսխել է միջոցներ ոչ հասցեական նպաստառուներ պահելու արդյունքում։ Այսքանով կուզեի ավարտել ուղղակի այս ոլորտին վերաբերող իմ դիտարկումները բարեփոխումների եւ հույս հայտնել, որ գործադիրի հետ մեր հանձնաժողովի համագործակցությունը կշարունակվի բարեհաջող ինչպես մինչ օրս, հասնելու համար շատ ավելի պաշտպանված իրավունքների եւ սոցիալական վիճակի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ընդմիջում կես ժամ արգելի գործընկերներ։